И также у нас есть проект, который направлен на то. Մենք ունենք ծրագիր, որն ուղղված է օգնելու կառավարությանը պայքարել անմարդկային վերաբերմունքի դեմ քրեակատարողական հիմնարկներում։ Հաջորդ տարի մենք շարունակելու ենք աջակցությունը։ Այս ժողովի ժամանակ մենք կքննարկենք այն ձեռքբերումները, որոնք եղել են ընթացող տարում, և պլանները 2018 թվականի համար։ Պլանը նա 2018 գոտ։ Իր գործունեության ավարտին է հասնելու Հայաստանի համար Եվրոպայի խորհրդի գործողությունների ներկա ծրագիրը։ Պետք է նշել, որ գործունեության հանուն լավ կառավարման ծրագիրը և արևելյան գործունեության անգամ երկրների հետ առկա ազգային գործողությունների ծրագրերը յուրահատուկ կերպով փոխլրացում են միմյանց։ Այս երկու հարկատների միջև առկա համատեղելիությունը, կարծում եմ, նույնպես նպաստել է այս ծրագրի հաջողությանը։ Հայաստանի կառավարության և Եվրոպայի խորհրդի միջև արդեն իսկ համաձայնեցված կարողությունների զարգացման ծրագրերի իրականացման տեսակետից։ Ինչի առկայությունը տարբերակվում է այն աջակցության այլ նախաձեռնություններից, չնայած որ տեսանելիության դիրքերից միգուցե և տարածաշրջանային ծրագրերը ինչ-որ չափով զիջում են անգամ պետությունների ներդրվող ծրագրերին, բայց և այնպես գտնում ենք, որ դրանք փոխլրացնում են միմյանց և կարևորում են տարածաշրջանային բաղադրիչի առկայությունը։ Այնպիսի կարևոր օրենսգրքի նախագիծ վերջապես նորովի մշակվեց և հետագայում մշակվեց, ինչպիսին է քաղաքացիական դատավորության օրենսգրքի նախագիծը։ Մենք վերջապես ավարտին հասցրեցինք վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքի նախագիծը, նույնպես այս ծրագրի շրջանակներում, և այս ամենը բնականաբար մեր աջակցող թիմի շնորհիվ, որի համար ևս մեկ անգամ ուզում եմ շնորհակալություն հայտնել, թե Եվրոպական միությանը, թե Եվրոպայի խորհրդի Երևանյան գրասենյակին։